Լանգրետեվորտներ մեն շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսօր սեպտեմբերի 27-ն է ուղիղ 1 տարի առաջ այսօրը սկսվեց Արցախյան պատերազմը Ադրբեջանի Արցախում սկսեց Արցախի ուղղությամբ ողբերգական այս իրադարձությունից 1 տարի անցել Հայաստանի հասարակության մտածող հատվածը դեռևս իր տեղը չի գտել բազմաթիվ հարցեր իրենց պատասխանները չեն գտել իսկ իշխանությունները որոնք բերեցին այս աղետը Հայաստանի գլխին շարունակում են 1 տարի անցել կառավարել Հայաստանը եւ նաեւ հիմա արդեն շատ ավելի ազատ են կառավարում ավելի ճոխ վայելքերով են ապրում այսօր ես կզրուցեմ քաղաքական գործիչ Արթուր Համբարձումյանի հետ շնորհակալ եմ պարոն Համբարձումյան ես միանալու համար Պատերազմի սկզբից անցել է 1 տարի։ Ես կխնդրեմ ընդհանուր սկզբի համար բնութագիր տալ, թե այս 1 տարին ձեզ համար ինչ էր, ինչ հարցեր առաջ եկան, ինչ պատասխաններ ստացաք, եւ որ ամենակարևորն է, որպես հասարակություն, մեր հասարակությունը այս պատերազմի հետևանքով ինչ ախտորոշում ստացավ։ Ինչով ենք հիվանդում ենք, խնդրեմ։ Ես այն ինչ տեսել եմ 7-8 տարեկան հասակում իմ մոտ այլ բովանդակությամբ այլ ֆորմաների մեջ, բայց ելի կրկնվեց։ Ինչի նկատի ունեմ 88-89 թվականին, երբ որ Հայաստանի հյուսիսային մասերում մեծ ողբերգություն էր 11 հազարավոր մարդիկ էին զոհվել երկրաշարժի հետևանքով եւ 100 հազարներ մնացել էին անօթևան։ Այդ ողբերգության ֆոնին ես ինքս իմ աչքով տեսել եմ, թե ինչպես էին որոշ մարդիկ իրենց դրսևորում, իրենց ճարպկությամբ, իրենց ջուլիկությամբ, հա, փորձում էին իրենց նյութական բարեկեցությունը ապահովել այդ ողբերգության ֆոնին։ Դա մեծ ցավ էր, եւ տարիներ հետո նաեւ ես տեսա, թե ինչպես էին հայ պաշտոնավորները ռուսական եւ խորհրդային միության այլ ազգերի կողմից կառուցված ազգերի ներկայացուցիչների կողմից կառուցված շենքերը, բնակարանները, որոնք կառուցում էին նրանք անօթևանների համար, վաճառում ուղղակի, դա արդեն վերաբերվում է 91-92 թվականներին։ Այսինքն մի կողմից ողբերգություն, մեծագույն ողբերգություն, մյուս կողմից, ուրեմն հասարակության մեկ այլ հատվածի կողմից այդ ողբերգության ֆոնին, հա, վաշխառուական, առևտրական կեղտոտ գործունեության ծավալում։ Եվ այնպես ստացվեց, որ 30 տարի անց ես եւ իմ սերնդակիցները, իմ հասակակիցները ականատես եղան նույն բանին։ Տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունը մեծագույն ողբերգություն, բայց այդ մեծագույն ողբերգության ֆոնին ընդամենը ամիսներ շարունակ մենք տեսանք, որ որևէ պատասխանատվություն կրող չկա։ Այսպես հասարակության լայն շերտերը այդպես շատ չեն էլ ցանկանում սկալ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր կորցրել են իրենց հարազատներին, եւ այսպես շարունակ։ Ինչպես որ երկրաշարժից հետո այդ ողբերգության պատասխանատուները որևէ ողբերգության մեղավորները որևէ պատասխանատվության չենթարկվեցին, այն մարդիկ, ովքերի նկատի ունեմ արմատուրայ են կողանում շենքերից եւ այն մարդիկ, ովքեր անօթևանների համար նշանակված բնակարանները վաճառում են, հիմա էլ մենք կարող ենք տեսնել, որ 1 տարի է անցել, բայց որևէ գեներալի աստղ չի ընկել, հա, Արծրուն Հովանեսյանը դեռ շարունակում է հաչալ։ Մենք տեսնում ենք, որ նա տարբեր կայքերում հերոստատեսությամբ դեռ խոսում է եւ դեռ իրեն լսողներ կան, 10 հազարավոր մարդիկ դեռ իրեն լսում են եւ նաեւ հազարավոր մարդիկ դեռ իրեն լայքում են։ Եվ նաև պետք է ասել, որ Հայաստանի, ոչ թե Հայաստանի, այլ հայ ժողովրդի պատմության մեծագույն սամադուր պատդոնակներից մեկը ոչ միայն շնչում է, այլ նաև շատ լավ ապրում է, այլ նաև պաշտոնավարում է։ Այսինքն այս ամենը խոսում է նրա մասին, որ ցավոք սրտի մեր հասարակությունը կամ մեր ազգը, հա, լրջագույն խնդիրները կրում իր մեջ եւ լրջագույն, ես չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց այսպես բուժման կարիք ունի։ Ահա ինչ որ ես կարող եմ ասել այս ողբերգությունից 1 տարի անց։
Բան ամբարձության տեսեք սրանից պատերազմից ոչ շատ առաջ տեղ ունեցան Տավուշի մարզի են հայտնի դեպքերը, որը ստեյության այն ժամանակ էլ ոմանց հայտնի էր, պատերազմից հետո շատերին հասկանալի դարձավ, որ Փաշինյանի իշխանության կողմից կազմակերպած սադրանք էր, որը ըստ փորձագետների գնահատմամբ պետք է հնարավորություն տար Ալիևին լեգիտիմացնել պատերազմը Արցախի դեմ։ Ինչ էին հուլիսին տեղ ունեցած մարտերը եւ արդյոք սա իշխանության կողմից, որը գիտակցում էր, որը ինչպես Արծրուն Հովանեսյանն էր օրերս ասում, մենք հուլիսից տեղյակ էինք, որ Ադրբեջանը պատրաստում է պատերազմ սկսել, ոնց եղավ, որ Հայաստանի իշխանությունները գնացին այդպիսի սադրանքի, հասկանալով, որ դա կարող է շատ մեծ պատերազմ ծնել։ Տեսեք, միջև հուլիսյան դեպքերին անդրադառնալը, ես մեկ երկու խոսքով ուզում եմ նախ անդրադառնամ այն ամենին, ինչ որ տեղի ունեցա 18-ի մայիսից միջև 2020 թվականի հուլիսը, հետո հուլիսից միջև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը։ Փաշինյանի իշխանության գալուց անմիջապես հետո սկսվեց Հայաստանի իզգոյացման որպես պետություն, միջազգային հանրությունից իզոլացման գործընթացը։ Վատթարացան Հայաստանի Հանրապետության հարաբերությունները Ռուսաստանի հետ, դուք հիշում եք այն գործընթացները, որոնք տեղի էին ունենում Հակ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի նկատմամբ, դրանք ուղղակի ավիրեցին հայ-ռուսական հարաբերությունները, ավիրվեցին ուղղակի առանց այն էլ ոչ այդքան պատշաճ մակարդակի վրա գտնվող հայ-պարսկական հարաբերությունները, ես ընդամենը երկու բազմաթիվ պատճառներից ընդամենը երկու պատճառ բերեմ, դա այն էր, որ Հայաստանը չգիտեմ ինչու որոշեց, որ հենց այս կարևորագույն ժամանակահատվածում պետք է դիվանագիտական ներկայացուցչություն բացի Իսրայելում, և ևս մեկ պատճառ կարող եմ բերել, դա կարող է թվալ շատ փոքր, բայց այնուամենայնիվ միջազգային հարաբերություններում փոքր դետալներ չկան։ Դուք հիշում եք, երբ Փաշինյանը այցելություններ իրականացրել Պարսկաստան և այնտեղ խոսում էր հայկական համայնքի ներկայացուցիչների հետ, ինքը բան արեց, նկար արեց, այդ նկարը տեղադրեց իր Facebook-յան էջին և հայ համայնքի ներկայացուցիչներին խորհուրդ տվեց, խնդրեց, որպես իրենք մտեք ասած Facebook և լայքեք։ Սա այն դեպքում, երբ որ Պարսկաստանում արդեն 10 տարուց ավել արգելված էին սոցիալական ցանցերը, այդ թվում նաև Facebook-ը և Twitter-ը։ Այսինքն սրանք գործողություններ էին, որոնցով Փաշինյանը ավիրում էր կամ ձեր էր առնում այս կամ այն երկրի ղեկավարին, նույնը կարելի է ասել նաև Հայաստանի հարաբերությունների արևմտյան երկրների հետ, Միացյալ Նահանգների հետ, Եվրամիության տարբեր երկրների հետ և այսպես շարունակ, հա, դուք հիշում եք, երբ որ Փաշինյանը գնացել էր Բրյուսել, հենց այրոպորտում ինքը ելույթ էր ունենում և ասում էր, որ Եվրամիությունը ինչ որ իրենց մի քանի միլիոն դոլար է որպես աջակցություն առաջարկել, բայց իրենք ծիծաղել են համարում, հա, այդ գումարը, այստեղ որևէ օլիգարխին եթե թափան կրպաններից այդքան գումարներ կհոսի, այսինքն Փաշինյանը առաջին իսկ օրվանից սկսեց Հայաստանի Հանրապետության միջազգային հարտակներից իզոլացման գործընթացը։ Երկրորդը, ինչ արեց Փաշինյանը, դա այն էր, որ Արցախի հետ կապված նա սկսեց օրը մեջ մի իրարամերժ հայտարարությամբ հանդես գալ։ Դուք հիշում եք, որ նա ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, նա Բակո Սահակյանին եւ հետագայում նաեւ իր կլոունի Նարայիկ Հարությունյան անուն ազգանունով ներկայացնում էր որպես մարսպետ ուղակի, սա մի կողմից էր ասում, սակայն մյուս կողմից նա ցանկանում էր, որպեսզի Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ և սկսի ինքը իր անունից հանդես գալ։ Այսինքն, եթե Փաշինյանը ցանկանում էր, որպեսզի Արցախը ինքը ներկայացներ Արցախի ժողովրդին, բնականաբար Փաշինյանը պետք է աներ գործողություններ, որոնք կավելացնեին Արցախի սուբյեկտայնությունը միջազգային հարթակում, բայց նա անում էր հակառակը, հա, ասում էր հակառակը և փորձում էր Արցախին բերել բանակցային սեղանի շուրջ, և թուրքական դիվանագիտությունը, բնականաբար թուրքական դիվանագետները շատ լավ օգտվեցին այս ընձեռված առիթներից և սեպտեմբերի 27-ին սկսեցին պատերազմը։ Այստեղ շատ կարևոր է, որ մի բան շեշտեմ, երբ որ Փաշինյանը ասում էր Արցախը Հայաստանի եւ վերջ 19 թվականին Ստեփանակերտում, սա իմ կարծիքով նա ասում էր ոչ թե նրա պատճառով, որ ուզում էր այս խոսքը ոչ այնքան ուղված են արտաքին պարտիորդներին, այլ այս խոսքը ավելի շատ ուղված էր ներքաղաքական ակտորներին,
նա առաջին իսկ որմանից ցանկանում էր որպեսզի իշխանության բոլոր ճյուղերը, հա, դատական իշխանությունը, օրենսդիր իշխանությունը իրեն ենթարկվեն, եւ այս կոնտեքստում Փաշինյանը նաեւ ուզում էր որպեսզի իրեն ենթարկեսներ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, եւ երբ որ ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, նա ըստ էության ուղերձ է հղում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ դուք եւ Շիրակի մարզի ղեկավարությունը, որ դուք եւ Տավուշի մարզի ղեկավարությունը ըստ էության նույն սուբորդինացիոն հարաբերությունների մեջ պետք է գտնվեք Պապիկյան Սյունենի կամ Ավինյան Տիգրանի հետ, հա, եւ որևէ տարբերություն այդտեղ չպետք է լինի։ Այլ բան է, որ սա շատ լավ օգտագործեցին ելի մասում թուրք-ադրբեջանական իրենց բաները, իրենց գործընկերները։ Նաեւ տեղին է հիշեցնել, որ հենց առաջին իսկ տարվա ընթացքում սեպտեմբերի 2-ին Փաշինյանի մարսպետները շնորհավորում էին Արցախի անկախության, Արցախի հանրապետության անկախության կապակցության մարսպետները շնորհավորում էին Բակու Սահակյանին։ Ես այն ժամանակ կարծում էի, որ սա հիմարություն է ուղղակի, հա, այսպես անփութություն է, բայց հետագայում պարզվեց, որ դա ոչ թե հիմարություն անփութություն էր, այլ սա մտածված գործընթաց էր։ Այսինքն, եկեք ֆիքսենք, որ Փաշինյանի գալուց սկսվեց Հայաստանի Հանրապետության իզոլացման գործընթացը, միջազգային պարտիորների հետ հարաբերությունների ավիրման գործընթացը եւ իրարամերժ հայտարարություններ, քայլեր, որոնք որ կապված էր Արցախի հետ։ Եվ նաեւ մենք սկսեցինք պարտություններ կրել դիվանագիտական ասպարեզում։ Դուք կարող եք հիշել Փաշինյան Ալիև 2020 թվականի փետրվար ամսվա հանդիպումը Մյունխենում, երբ որ ուղղակի Ալիևը ոտքերը եւ իր բերանը բացել էր իշխան հնարավոր եւ ծիծաղում էր իր գործընկերոջ վրա, դուք հիշում եք նա ինչ հարցեր էր տալիս, նույնիսկ Փաշինյանը մի անգամ պետք է 80-90% ասեր բնակչություն է ապրել, հայկական բնակչություն է ապրել Արցախում, նա շփոթեց 80-90%-ի տեղ ասես 18-19%, եւ չգիտեմ այնտեղ այլ նաեւ պատմագրական փաստեր է շփոթում, Ալիևը ասում էր Ստեփանակերտը ինչպես է կոչվել, նախկինում ինքը չգիտեր ինչպես է կոչվել, Փաշինյանը հղում էր անում Տիգրան Մեծի ժամանակահատվածում, որը ծիծաղ էր ուղղակի առաջացնում զալու ներկա մարդկանց մոտ, եւ այսպիսի խայտառակությունները չէին կարող չհանգեցնել մեծագույն ողբերգության։ Նաեւ սրան պետք է գումարել այն, որ Փաշինյանը ուղղակի սկսեց ազգը եւ հասարակությունը պարակտել իշքան որ հնարավոր է։ Այսինքն թուրքերի համար, թուրք որ ասում եմ, ես չեմ սխալվում, որովհետեւ ադրբեջանցիներ իրենք են ասում, որ մեկ ազգ, երկու պետություններ, հա, այսինքն իրենք են թուրք, եւ թուրքերը չեն կարող չօգտվել այն առիթից, որը իրենց համար տալիս էր, ինչպես ընթացքում պարզվեց, թուրքական գործակալներից կազմված հայկական իշխանությունը։ Ինչ վերաբերվում է Գուլիսյան դեպքերին, որը դուք շատ ճիշտ հիշատակեցիք, այո, Գուլիսյան դեպքերը եւս մեկ առիթ տվեցին, գումարեցին, այսպես լեգիտիմ իրավունք տվեցին, որպեսզի լեգիտիմ, այսպես շակերտավոր իրավունք տվեցին, որպեսզի սկսվի լայնամասշտաբ պատերազմական գործողություններ սկսվեն։ Ես այստեղ ավելի շատ հակված եմ, որ այդ գործընթացը, այդ հուլիսի 12-ին տեղի ունեցածը, տեղի ունեցածի որոշումը ոչ այդքան Փաշինյանն էր բանարել, որոշումը կայացել, որքան այդ որոշումները կայացվել էին կորպուսի հրամանատարության մակարդակով, եւ դրա մասին ուղղակի խոսում է Փաշինյան Տոնոյան կառավարության նիստում տեղի ունեցած խոսակցությունը, երբ որ անզեն աչքով ուղղակի երևում է, որ Փաշինյանը բացարձակապես տեղակ չէ, թե Տավուշի մարզում ինչ է տեղի ունեցել, եւ Տոնոյանից է իմանում, եւ այսպես շատ պրիմիտիվ դիլետանտային հարցեր է տալիս Տոնոյանին, նույնիսկ Տոնոյանը չէր կարողանում իր ծիծաղը հազիվ էր կարողանում իր ծիծաղը զսպել, բայց երբ որ այդ գործողությունները տեղի ունեցան, ավարտվեցին, եւ այսպես ոչ լուրջ կորուստերով հայկական կողմի ավարտվեցին, եւ առերեգույն բանով ավարտվեցին, հաղթական գործընթացներ էին տեղի ունեցել փոքրիկ, հա, Փաշինյանը ամբողջությամբ դա վերագրեց իրեն։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ այդ գործողություններից մի քանի օր անց Փաշինյանը հարցազրույց տվեց RBK հեռուստաընկերությանը, որտեղ ասեց, որ հայկական կողմը ըստ էության այս տարածաշրջանում խաղաղությունը հաստատող գործոններից մեկն է։ Նա գովում էր հայկական զինված ուժերին, հա, նա ասում էր, որ այլևս Ադրբեջանը չի կարող
մտածել նույնիսկ որ արցախյան հարցը կարող է լուծել ռազմական ճանապարհով որովհետև այս մի քանի օրը ցույց տվեցին որ ադրբեջանի զինված ուժերը անզոր են հայկական զինված ուժերի դեմ եւ ամբողջությամբ այդ հաղթանակը ինքը իրեն վերագրեց ու նաեւ հիշում եք այն միջոցառումը որը տեղի ունեցավ Սարդարապատում երբ որ տասնյակ ну գեներալներ, գնդապետներ, այսինքն տասնյակ սպաներ, գեներալներ արժանացան եւ նաեւ զինվորներ արժանացան բարձր գոչումների, եթե չեմ սխալվում, մոտավորապես 70 հատ մարտական խաչ այդ օրը բաժանվել, այսինքն ինքը Սարդարապատի այդ միջոցառումը կազմակերպեց միայն մեկ բանի համար, որպեսզի հասարակությանը ցույց տա, որ այդ հաղթական գործողությունների պատասխանատուն ինքն է եւ ամեն ինչը տեղի ունեցել իր հրամանատարության տակ եւ ամեն ինչը վերագրեց իրեն։ Սակայն ստացվեց այնպես, ինչպես ասում են, հաղթանակը ունի տեր, բայց պարտությունը անտեր է։ Սակայն ստացվեց այնպես, որ սեպտեմբերի 27-ին, որի մասին հիմա մենք առանձին խոսենք, սեպտեմբերի 27-ի սկսված պատերազմում, երբ որ հայկական կողմը գրեց ուղղակի ջախջախիչ պարտություն եւ այդ ամենը վերջացրեց կապիտուլյացիայով, Փաշյան Նիկոլը մոռացավ, որ Հուլիսյան դեպքերի հաղթանակը ինքը իրեն էր վերագրել, որ ինքը ասում է, որ հայկական բանակը տարածի շրջանում ուժեղագույններից մեկն է, եւ ինքը սկսեց պատասխանատվությունը գցել բանակի վրա, գեներալիցիտի վրա, նախինների վրա, եւ ոչ պատասխանատվությունը, եւ ինքը պատասխանատվություն չվերցրեց իր վրա։ Սա եւս, գիտեք, բեզնրավստին, հա, չեմ անբարոյական այդքան չի երևի արտահայտում այդ բեզնրավստինի կոչվածը, բեզնրավստինի պատոնիկ մարդկանց սովորական գործելակերպը։ Երբ որ ինքը փորձում է լավը վերցնել իրեն, բայց վատը գցել սրա կամ նրա խրճի վրա եւ սրա կամ նրա, ինչպես հիմա ընդունված է հայկական քաղաքական սլենգով, սրա կամ նրա գրպանը։ Ահա այն ինչ որ տեղի ունեցավ մինչեւ սեպտեմբերի 27-ը։ Հուլիսյան դեպքեր, հայկական կողմի, Հայաստանի Հանրապետության իզոլացում, իրարամերժ հայտարարություններ, հասարակության պարակտում, բանակի պարակտում, հարվածներ եկեղեցուն եւ այսպես այսպես մեկ եկան հասանք մինչեւ սեպտեմբերի 27-ը։ Մինչև սեպտեմբերի 27-ը եւս մեկ հուշագրավ գոնե ինձ համար իրադարձություն տեղի ունեցավ։ Դա սեպտեմբերի 18-ին Ալիևի տված հարցազրույցն էր, որտեղ ինքը ըստ էության ասաց, որ դուրս են եկել բանակցությունից, ըստ էության բանակցային գործընթացը ամբողջությամբ կանգնած է, որովհետեւ իրենք այլևս Փաշինյանի հետ բանակցելու որևէ բան չունեն, որովհետեւ Փաշինյանը խափում է, որովհետեւ Փաշինյանը մի բան է ասում եւ որովհետեւ Փաշինյանը մեկ այլ բան է անում։ Եվ դրանից հետո դրանից հաշված օրերանց նաև մեկ այլ ադրբեջանական կողմը արդեն ոչ Ալիևի շուրթերով հայտարարությամբ հանդես եկավ, որ Փաշինյանը բան է արել սեպտեմբերի 24-ին կամ 25-ին տեղի ունեցավ այդ սլիվը, որ Փաշինյանը փորձել է բանակցային գործընթացից, այսպես սեպարատ բանակցություններ սկսել, փորձել է բանակցային գործընթացի վրայից նվազեցնել Ռուսաստանի ազդեցությունը, որ Փաշինյանը Ադրբեջանից 2 տարի ժամանակ է խնդրել, որպեսզի Ադրբեջանը չհարձակվի Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանի ներսում Փաշինյանը իրականացնի ռեպրեսիվ գործողություններ Ալիևի թշնամիների նկատմամբ, իսկ այդ պարագայում Ալիևի թշնամիները եւ Փաշինյանի թշնամիները նույնն էին, եւ սա էր պատճառը, որ այդ 2 տարիների ընթացքում Փաշինյանի եւ Ալիևի մեջ այսպես էլեկտրականություն էր առաջացել, հա, եւ երբ որ Ալիևը ասում է, երբ որ ժամանակը եկավ, որ ինքը պետք է սկսեր հողերի հանձնման գործընթացը, ինքը հրաժարվեց հողերը հանձնելուց։ Ահա այն ինչ որ տեղի ունեցավ 2018 թվականի, ու իհարկե մի քանի բառով, հա, 2018 թվականի մայիս ամսից մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, ռազմական առումով Արցախյան հարցի վերաբերյալ հայ-ադրբեջանական հարաբերությունները մեզ փորձեցի ես շատ կրճատ մի քանի բառերով ներկայացնել, թե ինչ դեպքեր տեղի ունեցան, որոնք այսպես նախելգանքն էին ճակերտավոր այն ողբերգական, մեծագույն ողբերգական իրադարձությունները, որոնք սկսվեցին 2020 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյանը։ Բան ամարջման այդ տեսակետ կա, որ Փաշինյանի նպատակն էր ամբողջապես կորցնել Արցախը, որպեսզի այլևս իր համար գլխաց հավանք չլինի։ Պատերազմի ընթացքին չէր ասում, իրականում այդպես էր, Փաշինյան ուզում էր ամբողջ Արցախից ազատվել։ Չեմ կարող ասել, չեմ կարող ճշգրտորեն պատասխանել այդ հարցին, բայց որ Փաշինյանը իրականացնում էր գործողություններ, որոնք միտված էին ազգի կործանման,
դա միանշանակի է, որոնք միտված էին հայկական երկու պետությունների կործանման, դա միանշանակի։ Մենք կարող ենք մեջ բերել Գենշտաբի զեկույցը, որը տեղի ունեցել պատերազմի 3-րդ եւ 4-րդ օրը, մենք կարող ենք մեջ բերել հոկտեմբերի 7-ի արդեն հոկտեմբերի 7-ի այսպես առաջարկությունը, որը մերժել է Փաշինյանը, իսկ Խոստը գնում է նրա մասին, որ ադրբեջանական եւ ռուսական կողմը համաձայն եղել այդ պահին դադարեցնել պատերազմը, սակայն Փաշինյանը չի համաձայնվել այդ առաջարկությանը։ Մենք կարող ենք մեջ բերել հոկտեմբերի 10-ի տեղի ունեցած այլանդակությունը, իսկ խոսքը վերաբերում է նրան, որ հոկտեմբերի 10-ին Մոսկվայում, հոկտեմբերի 9-ին ու 10-ի գիշերը Մոսկվայում 3 հանրապետությունների, Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև կնքվեց պայմանավորվածություն, ձեռքբերվեց, որ հոկտեմբերի 10-ին ժամը 12-ին ուղղակի պետք է դադարեցվեն ռազմական գործողությունները, հոկտեմբերի 10-ին կեսօրին ժամը 12:00-ին, եւ ես կարող եմ նաեւ այստեղ մեջ վերել Ալիևի խոսքերը, ով այդ պայմանավորվածությունը ներկայացրեց ադրբեջանական ժողովրդին որպես մեծագույն դիվանագիտական հաղթանակ, եւ նա ըստ էության ասաց, որ ավարտվել են ռազմական գործողությունները, հիմա ռազմական գործողությունները պետք է շարունակեն դիվանագիտական հարթակում, եւ տեղի ունեցավ իսոսկալի իրադարձություն հոկտեմբերի 12-ին, կեսօրին ժամը 12:03-ին Արծրուն Հովանեսյանը իր Facebook-յան էջում post արեց, թե իբր ադրբեջանական կողմը հարձակվել է Ղաֆանի վրա եւ կան զոհեր եւ վավերացություններ, հետագայում պարզվեց, որ դա շուտ էր։ Եվ նաեւ այստեղ պետք է ասել, որ հոկտեմբերի 10-ին Մոսկվայում կնքված պայմանավորվածության վերաբերյալ ոչ Փաշինյանը, ոչ Փաշինյանի երկու տեղակալները եւ ոչ Փաշինյանի անմիջական թիմից որևէ մեկը որևէ Facebook-յան post չի արել։ Սա խոսում է ուղղակի նրա մասին, որ հոկտեմբերի 7-ին ինքը մերժել էր հաշտություն կնքելու առաջարկը, հոկտեմբերի 10-ին ինքը ուղղակի խախտել էր այդ պայմանավորվածությունը եւ ինքն էր սկսել ռազմական գործողությունները, եւ օրը մեկ մոտավորապես 150-ից 200 զոհ են տվել, դուք պատկերացրեք, հիմա հաշվեք, թե Փաշինյանի խղճին ինչքան զոհեր կան, եւ նաեւ խոսքը գնում է նրան, որ հոկտեմբերի 19-ին եւս առաջարկություն եղել կանգնեցնել պատերազմը, սրա մասին արդեն խոսած Ռուսաստանի Դաշնության նախագահ, բայց եւս դա մերժվել է Փաշինյանի կողմից։ Այսինքն Փաշինյանը ամեն ինչ արել է, որպեսզի պատերազմի միջոցով ազգը ծնկի ծնկի բերելու միջոցով, հա, այսպես արյան գեղեղներ սարքելու միջոցով, հա, կարողանա այդ հարցը այս կամ այն կերպ լուծել, իսկ լուծես այնպես, ինչպես որ լուծվես։ Եվ նաև սրան պետք է գումարել այն, որ Փաշինյանը հենց առաջին օրվանից մինչև նոյեմբերի 9-ը խափում էր ժողովրդին։ Նա ժողովրդին խափում էր մի կողմից, սակայն մյուս կողմից փորձում էր ռեժիմը, ռազմական դերության ռեժիմը խստացնելով փակել ժողովրդի բերանը, եւ ասել, որ այն մարդիկ, ովքեր կառավարության դիրքորոշման մեջ, կառավարական ինֆորմացիաներին հակառակ ինֆորմացիաներ կհրապարակեն, նրանք դուգանվելու են եւ կալանավորվելու են, եւ այդ ռեժիմը, այսպես ասած, փաստացի շատ խիստ գործում էր մինչեւ հոկտեմբերի 10-ին, մինչեւ հոկտեմբերի 20-ին շատ խիստ գործում էր։ Ես ուզում եմ հիշեցնել հերոստատիտողներին, որ նոյեմբերի 9-ին երեկոյան ժամը 19:00-ի մոտ Փաշինյանը կապիտուլյացիան ստորագրելուց ժամեր առաջ Փաշինյանը Facebook-յան post էր անում եւ ասում էր, որ մարտերը Շուշի համար շարունակվում են, այնինչ Շուշի քաղաքը արդեն մի քանի օր է ինչ գտնվում է ադրբեջանական զինվաճառի վերահսկողության տակ։ Իմիջայով այստեղ պետք է եւս մեկ բան հիշեցնեմ, որ եթե հոկտեմբերի 7-ին, եթե հոկտեմբերի 10-ի հրադադարը չէր խախտվում, եթե հոկտեմբերի 7-ի առաջարկը չէր մերժվում, եւ եթե հոկտեմբերի 19-ի առաջարկը չէր մերժվում, Շուշին մնում էր հայկական զինված ուժերի վերահսկողության տակ։ Շուշի վերաբերյալ Ալիևը սկսեց խոսել արդեն հոկտեմբերի 22-23-ի կողմերը, երբ որ նու ասում են ախորժակը ուտելուց է բացում, հա, նրանք այդքան ախորժակ արդեն ունեն, բայց մինչև այդ Ալիևը միայն խոսում էր նրա մասին, որ Շուշից դուրս եկած ադրբեջանցիները պետք է իրավունք ստանան վերադառնան իրենց քաղաքը, հա, իրենց քաղաքը Շուշի վերաբերյալ, այսինքն պահվում էր այս պայմանավորվածությունները, մենք բնականաբար չենք ունենում այն սոսկալի իրավիճակը, որի մեջ հիմա մենք գտնվում ենք։ Այստեղ եթե փորձեմ ձեր հարցին հնարավորինս հակիրճ պատասխանել, Փաշինյանը լուծում էր
իշխանությունը պահելու, իշխանությունը պահելու հարց։ Ինչու է նա մերժում այդ առաջարկությունները, ինչու է նա խախտում հրադադարը։ Նա ուզում է ազգը հնարավորինս ծնկի բերի, որովհետև ծնկի եկած ազգը չի կարողանալու դիմադրել իր իշխանությանը, հա, եւ որովհետև այդ դեպքում իշխանության մնալու, իշխանության գլխին մնալու հնարավորությունը իրեն համար մեծանում է։ Եվ դա է պատճառը, ըստ իս, ես միգուցե սխալվում եմ, ասա ենթադրություն եմ անում, եւ դա է պատճառը, որ ինքը այսպես շարունակաբար մերժում էր բոլոր այդ առաջարկությունները, խախտում էր հրադադարը, ամեն ինչ անում էր, որպեսզի ճիշտ եք ասում, հա, խնդիրը լուծվեր, եւ ազգը հնարավորինս ծնկի գար, որպեսզի իր իշխանությանը ոչ մի բան չլիներ։ Պարոն Համբարձումյան, ամփոփելով այսօրվա զրույցը, ես իհարկե խոստանում եմ այս ընթացքում շատ ավելի հաճախ հարցազրույցներ ունենալ ձեզ հետ, խոսել պատերազմի մասին։ Իվերջո կարծում եմ 44 օրը մենք ևս պետք է օգտագործենք այսպես մտքերի գրող, ինֆորմացիոն գրող հանել, որը գուցե օգնի հասարակությանը այս թմբիրից դուրս գալ։ Ամփոփելով ես կուզեի մի հարցի պատասխան լսել ձեզ, ձեր կարծիքի շրջանակում ի՞նչ է կարծում, ի՞նչ պատիժ է սպասում Փաշինյանին։ Անկախ նրանից, թե ինչքան ինքը կմնա իշխանության, մեկ ամիս, մեկ տարի, երկու տարի, թե մինչև իր, չգիտեմ, առաջկային 5 տարի։ Ի վերջո պատմությունը միշտ սիրում է կրկնվել։ Պատմության մեջ շատ են եղել նման դավաճանական պատերազմներ, իշխողների կողմից իրենց ժողովրդին, պետությանը դավաճանելու օրինակներ շատ կան։ Եթե այդ օրինակներից ելնենք, ի՞նչ պատիժ է սպասում Փաշինյանին։ Միջև ձեր հարցին պատասխանել, ես ուզում եմ մի բան ասել, որ հիմնական մեղադրանքը Փաշինյանին ոչ թե պայմանավորված է այն հանգամանքներով, որով ծնվել են օբյեկտիվ իրողություններից, այլ այն հանգամանքներով, որոնք որ ծնվել են սուբյեկտիվ իրողություններից։ Ոչ մեկը Փաշինյանին չի մեղադրում նրա համար, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բյուջեների մեջ կա հսկայական տարբերություն։ Ոչ մեկը դրա մեջ Փաշինյանին չի մեղադրում։ Դրա համար կային օբյեկտիվ պատճառներ, բայց այն, որ Փաշինյանը մեկ տարի անց դեռ չի հրապարակում, պատերազմից տուն չեկած, պատերազմից տուն, ես չեմ ասում զոհված, գերեվարված, անհետ կորած, ես ընդամենը ասում եմ, պատերազմից տուն չեկած տղաների ամբողջական ցուցակը, հա, սա պայմանավորված է սուբյեկտիվ հանգամանքներով, սա աշխարհակահաղական հանգամանքներով պայմանավորված չի։ Ես այս գերագույն ստորություն է, որ պատերազմից մեկ տարի անց դեռ տուն չեկած տղաների ցուցակը ամբողջական նա չի հրապարակում։ Իսկ ինչու չի հրապարակում, պարճարը շատ պարզ է, որովհետև նա ասել է, որ զոհերի թիվը մահվան վկայականով հաստատված զոհերի թիվը 3700-ի կարգի է, իսկ եթե հրապարակեց, կստացվի, որ պատիկ անգամ ավել է, նա դա չի անում, իսկ եթե հրապարակի և կրճատի ուղղակի անունները ցուցակի մեջ, այդ դեպքում դուրս կգան տղաների մայրերը, հայրերը, նույնիսկ այն մարդիկ, ովքեր հիմա փափուկ բարձի վրա, այսպես գլուխներ դրել են, ասում են, ամեն ինչը Սերժը արեց, ես որ փափուկ բարձեմ ասում, ներողություն են խնդրում, որովհետև փափուկ բարձի վրա չեն կարող գլուխ տանել, բայց երբեմն որոշ ծնողներ, ովքեր ասում են, որ դեռ հաշվենք, բան է, տղաները չեն ծնվել, հաշվենք, գնացել են խոպան, հա, երբեմն այդպեսի մարդկանց հետ էլից հավաքում եմ, հասկանում եմ, որ իրենք հոգեբանորեն ինչ-որ իրավիճակում են գտնվում, բայց ամենայնպես այդպիսի հայտարություններ անել պետք չի, բայց նույնիսկ այդ ծնողները դուրս կգան եւ Փաշինյանին կասեն, որտեղ են մեր տղաների անուն ազգանունները։ Ահա սա սուբյեկտիվ հանգամանքով պայմանավորված իրողություն է, որը Փաշինյանը չի ասում, հա, ցուցակը չի հրապարակում, եւ այսպիսի իրողությունները բազմաթիվ են եւ բազմապիսի են։ Եվ այս պատճառով պետք է ասեմ, որ այդ տղաների տերը, ովքեր զոհվել են, ովքեր նահատակվել են, ոչ թե ծնողներն են, ոչ թե իրենց ախպերներն են, որոնք ամեն պատե անպատե առիթով կենաց են բարձրացնում, եւ շատերը հիմա տեղական ինքնակառավարման մարմինների ընդունչուն են ամբողջ Հայաստանում, գտնվում են Փաշինյանի ցուցակների մեջ։ Ոչ, այդ տղաների տերը իրենք չեն, տղաների տերը հողն են, եւ տղաների տերը Տեր Աստված, եւ հողն ու Տեր Աստվածն է պատժելու Փաշինյանին, եւ ես մի քանի անգամ ասել եմ,
որ Փաշինյան Նիկոլը շան նման սատկելու է այն սուբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված իրողությունների համար, որը ինքը բերել է այս ազգի կրխին։ Շնորհակալ եմ, պարոն Ամբարձումյան, մենք շարունակենք ձեզ հետ քննարկումներ ունենալ եւ պատերազմի ամբողջ պատկերը փորձել ներկայացնել ձեզ։ Տեսություն, հանդիպենք։